Ես երբևէ զվարճալի զվարճանքի համար ինչ-որ բան արել եմ։ Անտա ձեր մեջ կտակվում է ինչ-որ ցավ, ինչ-որ այտենս դժգոհություն։ Ինքը չգիտի, որ ինքն նա մեղավոր, ինչ-որ պիսին նա հիմա հայ է, որին դուք անդրադառնում եք։ Ինքը հպրատ է, ասում եմ հպրատ չէ, էլի հպարտ։ Ցեցին նույն փորոտախոզությունը շատ ածնել։ Բարև ձեզ իրլի հերուստա էկրանադիտողներ դուք դիտում եք լուրջ կաստը եւ առաջի անգամ ոնց որ անհնար էքի ենք նարըկա երկրում չի եւ ես ցտահ չեմ ոնց են անում բացումը լուրջ կաստի դրա համար ես սուղակի ասում եմ են ինչ որ զգում եմ ողջում եմ բոլորիդ միացեք մեզ բոլոր э n պլատֆորմաները, որոնք նারেկը ասում էր անցած լուրջ քաստին, ես վստահ չեմ, ինչ որ մեջները Spotify-ը բանկար, վստահեմ, վստահեմ կգտնեք նարեկի նախորդ ելույթում։ ը և մեր այսրվա Հյուրը Վահրամ Սահակյանն է, դրամատուրգ, քրոխ, և կամ կարծեմ ներկայացման կարիք չկա, բոլորդ գիտեք, և ուզեմ ասել, որ մենք արդեն մեկ անգամ ձայնագրել ենք այս հաղորդումը այև արդ նարեկի հետ մասնակցությամբ parzapas դա եղել է երբ անցած շաբաթ երկու շաբաթը 10 12 օր առաջ է հա ուղղակի այնքան են, բան փոխվեց այս ընթացքում քանի որ շատ ավելի թեթև վիճակում էինք այդ ժամանակ որոշեցինք մի փոքր ավելի ավելի այս իրավիճակը ոնց որ զգալով նաև ես մեկ եւ ասեմ եք ոդքասթ ունենք, որովհետեւի նախ հասկանանք, որտեղ են գտնում եւ շատ կարևոր թեմաներ կան արվեստի ու դենց լարված վիճակների միջև, ինչը օքեյ է, ինչը օքեյ չի։ Եվ շատ երկար տևեց սկիզբը, դրա համար ցヴォղջն եմ ես։ Դժվար է սկիզբն անել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Վահան ջան։ Եվ այսպես մենք մենք այսօր շատ խոսել ենք, ու տարբեր թեմաներից, բայց Ումի անկում զան համ խոսել ներկայացումից դուք ունեք ներկայացում բայց դա այն սովորական զվարճանքի կամ ցուրախ ներկայացում չէր եւ քանի որ այն նաեւ արտացոլում է այն ինչ որ մարդիկ զգում են եւ գուսը նաեւ դրա կարիքը կան լսելու ես ինչ չեմ ցտացի հանդիսատեսը մտապերի ես երբեւե զվարճալի զվարճանքի համար ինչ որ բաղարել եմ Ես կարող ե ինչ որ հումորով հատվածներ ունենամ որոշ ներկայացումների մեջ։ Նույնը նաև այն հին բաների մեջ է, որոնց մասին ես չեմ սիրում խոսել։ Ասենք, եթե մեկն ասի, որ քաթաբալադան մեակուլ բանկամիս գործերը դրանք կոմեդիաներ են ես ես ինքս կոմեդիա չեմ սիրում ես փոքրուց կատակերգությունները չեմ սիրում մանավանդ ընտանեկան տենց այդ կենցաղային թեմաներով բանով եւ ես կարծում եմ որ ես վաստակել եմ այն իրավունքը որ հանդիսատեսը ցանկնի ինչ որ ճափով տեղեկացված լինեմ စտերցագործություններից ես ասում եմ հիմա ժամանակը այնպես է փոխվում որ օրինակ երբ որ ասացիք որ ասացիր որ մենք զայնագրել ենք, չէ, տեսագրել ենք սա, բայց ես մի բան կարող եմ ասել, մենք ցավը այն է, որ մենք այն են վիճակում ենք գտնվում արդեն քանի տարի է, որ մեզ համար արդեն զարմանալի չի, այսինքն որ ինչ-որ դժբախտություն է կատարվում, ողբերգություն է տեղի ունենում, ոնց որ բոլորը սпасենք, այ ես օրինակ այդ կարահանումից առաջ հետո այդ օրերին ես ես գիտեմ որ Ձեր բախտությունը օթի մեջ է։ Ինչfor բան լինելու է։ Այս քանի օրը մենք ոչ մեկս, ոչ ոչ մեկս մեր տեղը չենք գտնում։ Բայց եթե մենք չիմանանք այդ ապրած չլինեինք վերջին այս տարիները, ապրած չլինեինք այս ողբերգությունները, այս զոհերը, մահերը, մենք իրոք հիմա այնպես այնպես այնպիսի վիճակի են գալ, առաջ են կանգնելու, որ ասելու ենք Այսօրը դասը ես իջ եղավ, ես ի՞նչա լինում, ես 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 ի՞նչ է լինում երեկերը ես, մեր մարտքանց այդ, բայց հիմա քանի որ միտեսա, դա վատ է, իհարկե դա վատ է, որ մենք այդ վիճակին սովոր ենք, մենք ասես ամեն առավոտ մարտը քնից արթնանում, այդպես չի, հարգելի հետևորդներ, դիտողներ, այդպես չի առավոտ արթնանու ձեռը գցում են հեռախոսին, ի՞նչա եղել, ում են ծեծել, օ, ծշնամին ինչինն է խփել։ Այս վիճակն է, ով ուզում է ասի թե այդ վիճակը չի, նա իրեն խափում է։ Էդպես չի։ Ինչ վերաբերում է, ասենք, իմ ներկայացմանը, դա ներկայացումը ռեստրանք չեմ էլ ուզում ասել տրագիկոմեդիա։ Այո, հենց տրագիկոմեդիան իմ առաջվա գործերն էին, օրինակ եթե նայել են պատվախաղ ունեցել եմ, հիստերիա, միստերիա ներկայացում ունեցել, ունեցել, հետո խախացինք անմարտկային կատակերգություն, պատերազմից հետո անմիջապես և դրանից ոչ դրան դրանց մեջ անգամ կային այնպիսի հատվածներ, որոնք ինչ որ ինչ որ, -որ հադուկ արված էին, որ ավելի ծիծաղելի լինի, որ մարդիկ այդքան չճնշվեն, բայց այս ներկայացման մեջ այս ներկայացման մեջ եթե այդպիսի հատվածներ կան, դրանք դրանքանում են, որ դրանք արված են միայն նրա համար, որ մարդիկ ես էլ ուջեմ ասում եմ ես ինձ ինքս ինձ չեմ շատ արժևորում էլի ես բանեմ այլ որ մարդիկ գոնե մի քիչ մի քանի վարքյան այդ տրագեդիայի մեջ կարողանան ապրել կարողանան ըստ ուշքի գալ որովհետեւ ուրեմն ներկայացման մեջ կան ֆիլմային հատվածներ կա պոեզիա Եսք է պոեզիան չի կարողնել ասենք Սիրային, չի կարողնել Կենցաղային, չի կարող լինել ասենք անգամ այդենց ընտանեկան մայրը, մոր سیرտը, որ зерկերես այդ բան չէ։ Դա այդ պոեզիան այն մասին է, թե ինչ է տեղի ունենում 2023 թվականի հոկտեմբերին, սեպտեմբերին։ Սեպտեմբեր, հոկտեմբեր։ Ну, այնց ասենք։ Ես երբեք ինձ թույլ չեմ տա անել մի բան, որ ես արել եմ նման բան երկու ամիս առաջ ես այդպես եմ ես այդպես եմ դաստիրակված ինքս ինձ ես այդպես եմ տրամադրել արվեստին եւ ես գիտեմ որ հանդիսատեսն էլ դա է, դա է պահանջում ինձ։ Մենք մի անգամ ներկայացում արեցինք այդ կոչվում էր Չեմ կատակամ արդ այսինքն կատակ ասեցիք թե թեև բան խախանք իարք ի ճիշտ է, այեմ շատ սոցիալական հարցեր կային, շատ հայրենիքիներ վերաբերող հարցեր կային, բայց այնտեղ ծիտաղելի մասեր կային, շատ հետ մարդիկ ինձ մտելու էին, ասում են, պարոն Սահակյան, ոնց որ մենք շատ ծիտաղացինք, շատ լավն էր, շատ ուրախ, բայց ոնց որ ձերը չլներ, ոնց որ ձերը չլներ, իրանք ճիշտ էին։ Ես ի՞նչ չտեին։ Ես եթե իմ ներկայացման մեջ լիներ ինչ որ հատված, եթե ելի եմ ասում, կատակերգական մասը գերակշռեր, ես մի մտկով չէի ազնդի հոկտեմբերի 5-ին այն խաղալ։ Ես չեղարկեի մի անգամից այլ։ Բայց հիմա այնպես վիճակ է, անգամ ես բան ասեմ շատ կարևոր։ Եթե անգամ այս ներկայացումը կներեք էլի, որ ես ներկայացումից եմ խոսում, ես ուրիշի չեմ։ Այս ներկայացումը դրվար չլիներ հոկտեմբերի սկզբին։ Ահա։ Ես անպայմանս է պետք է խաղայ։ Ես ապետք է խաղայ հոկտեմբերի 1-ին, ես ցա պետք է խաղայ նոեմբերի 9-ի։ Ինչ ուզում ալ լինի, այս ներկայացումը թի խաղացվի եւ հանդիզատեսը կարծում եմ դրա տեղեկանալու կարիք չունի, որ սա պետք է ինքը մասնակցի։ Հիմա գիտեք ես շատ եմ խոսում։ Չէ, ես ուզում եմ ասել ճիշտ էam զգում որ սթափեցման էֆեկտ նաև։ Բացի սթափեցման, գիտեք, ես երբեք չեմ սիրում ասել որ չեմ կարող ինստուիտալ ասել որ հանդիսատեսին ինչ որ բան եմ սովորեցնում, որ մարդիկ կարողա գան ինչ որ բան հասկանան, ինչ որ բան տանեն։ Այդպիսի բան ես կյանքում չեմ ասել։ Հանդիսատեսը մնում է հանդիսատես։ Բայց Այսօրվա մտահոգ քաղաքացին, այսօրվա որ որ, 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 որ որ իմ ասած առավոտ դուրս գած հerraxոսով գնում է հանրահավաքի, այնտեղ հիացթափվումա կամ չի հիացթափվում, չգիտի ինչ անի, զրուցումա տարբեր անծանոթ մարդկանց հետ, սոցիալական կայքերում անդդատ այդ հայերազբաների հետ էս ինչ եղավ, էս ինչ եղավ, ինչ եղավ, ես իրեն այդ մարդուն հրավիրում եմ ներկայացման, որովհետև ես այդ ներկայացումը արել եմ այդ մարդու համար հենց այդպես կոպիտ բան եմ ասում ես չեմ ուզում այն մարդը որը այսօր વારોով մեր հայրենիքի համար չի ցավում մտահոգ չի իր դերը ասենք այն մարդիկ որ ասենք այն այդտեղ չեն գտնում ես քանի որ մենք վեր դերը չենք երկար դեռ չեն գտնելու ես ես այս ամեն ինչ հասկանում եք այդ մարդիկ որ գնում են հանրահավաքի ու դեղ էլի հանքարտս լսեն արծախը մենք ասենք ինչ հետ գնալու ճամփաճկա հետո բան այդ մարդիկ ասենք ոնց են վերաբերում ես տեսել եմ արդեն թե իրենք ոնց են վերաբերում ընդդիմության այդ ցույցերին որտեղ паթետիկ ժանրից ուրիշ իրանց ոչ մի բան էմոցիոնալ առումով էլ չի տալիս հասկանում եք երբոր մարդun էմոցիոնալ առումով էլ չի բավարարում դա ես դรามար կարող եմ ինձ իրավունք վերապահել եւ անկեղծորեն ասել այն ներկայացման մեջ ինչ ես դրել եմ ես դրա վրա աշխատել եմ 8 ամիս Ես գրքի վրա եմ աշխատում, եթե պետք է, հա, այ մենք նոեմբերին Նարեկի հետ միաց կարիբեն գրքի ձեր խոսքենք։ Ես դրել եմ դրա վրա այն, որ փորձեմ ցույց տալ, թե ինչ ինչի պատճառով է լինում, ինչի պատճառով են լինում այս խայտարակ process-ները։ Այսինքն ներկայացում անվանում է հենց այսօրվա հայը։ Ես հասնեի անվանումը հենց Հենց այս, այսօրվա հայը։ Հենց այսօրվա հայը։ Ինչու՞, որովհետև երբ որ շատ Իմ մարմարտիկ ասում են դե ձեր քաղաքական, այնպես ինչ-որ սենս սենս բաներ, դե կան, այս ասում են մարտիկ, որոնք չեն նայել։ Քաղաքական, ես ասել իմ արվեստում եւ ընդհանրապես իմ բոլոր ընկերների հրան թողատյանի մյուսների արվեստում ցուցադրական արվեստա, չէ՞, դա չկա այնպես բան, որտեղ մենք անուններ տանք քաղաքական գործիչների անունը։ Ես ընդհանրապես ստատուսներում էլ քաղաքական ես իշխանական անդիմություն, ես դրան անուն ազգանունները չեմ տայս։ Ու ես ճիշտ եմանում, ես ասենք մենակ ասենք պրոֆեսիոնալ մարտի գիտեմ որ եթե նա քեզ դու նրան քննադատում ես նա քոհամար դառելա տեշնա մի արդեն դու նրան ինչ ասես ասում ես ուրեմն դու նրա անունը պետք չտաս որտեղ դու նրա անունը տալով անդադ դու նրան Արժևորում ես, դա նրա ուզածն է, դու նրա անունը պետք է չտաս, եթե ես չեմ ասում Լենինը լավ տղա է, բայց եթե դու քարտակ Լենինի 80 հատորները, 38 հատորը ինչա, այդ սա գրած ցարիզմի դեմքար Նիկոլայի, չէ՞, այդ ամջի հիմնական։ Մի հատ այնտեղ ցարը բառը չկա, եւ ես կարող եմ 10 հատ ստեղծագործել։ Այդ բառ անունները մի տվեք։ Դրա համար ասում եմ, իմ ստեղծագործության մեջ ես ինչու եմ ընտրել հենց այս օրվա հայը, որովհետեւ հենց այս օրվա հայը նկատի ունեմ բացասական իմաստով հենց այնտենց բացասական այսօրվա հայը չի կարող լեդրական իհարկե ես վերջում վերում եմ փակագծերը բացելով ասեմ վերում եմ կերպարներ Հովանես Թումանյանի Նժդեհին Անդրանիկին Չարենցին որովհետեւ նրանք կարողանան բացահայտել թե որն է հայը ալ ոչ հենց այսօրվա կամ երեկվա բայց հենց այսօրվա հայը ինչ ինչպիսին է հենց այսօրվա հայը նկատի ունեմ հենց այսօրվա ցովորական քաղաքացին ցովորական քաղաքացի էլի ես հենց գիտեք էլ ցույց չտամ ի՞նչ քաղաքացի է ու հետո գալիս է սֆյուրկա այն ինչի՞ջ է ուգանդայից եկած հայը հոգևորական մտավորական այդ ամենին չ անկամ ես ասեմ, եթե նոեմբերին քի ներկայացող հանգ նոեմբերի այդ օրվա հայը, այնտեղ 2-3 կերպար է արդեն ես մտածում եմ որ պետք է ավելացվի, երկուսը հանվի, հետո էլի դեկտեմբերին վերադարձվի, որովհետև այս այսօրվա բացասական կերպարները իրենք չեն մնում բան, իեն կատարելագործվում են, ոնց որ մենք չկարողացանք ցողնել իմ հարցազրույցը, որ նկարել էինք ընդամենը 10 օր առաջ, վարամ ջան, եթե հասը որ շատ է հագին կամերայի մեջ եք նայում, ես հորդորում եմ ինձ նայել, որովհետև մարտի կմ չեք նայում ու տեսնում եք իրենց կեղտոտ գախտնիկները։ Ու բայց ես տեսնում եմ, որ մեկը բան է գրում, կոմենտ է գրում։ Բայց հա, այդ շատ հայկական բան է։ Բայց լավ բան է գրում։ Հա, չի դիպիս գրելա ուզում էր գրեր, ի՞նչ լավա որ դու կակ։ Ասենք որ չեննեմի պիտի անենք, ես ուզում եմ, հա, շատ դա դա շատ կոմենտ չեն գրել, գրել են մեսենջերով, առանց ի՞նչ vatա որ ձեր համար մարդիկ քիչ են։ Ահա հասի 팟կաստները իմ նման մարդիկ շատ լնեին։ Այս երկրի վրա 팟կաստում եք ինչ տեքստեր էին կանգնած լնելու այն որ ասում։ Հա, հա։ Չտեսնեմ անջի լնում շատ քիչ։ Համեմունքը պետք է իրատեղը առնա։ Համենց դեպքում ես մի բան եմ ցտելով ասեմ էլի, ես չեմ եգել այդտեղ գիտեք այս օրերին շատ ծանր բոլորից համար։ Ես չեմ եկել այդտեղ ռեկլամանելու գիտեք, ես հանդիսատեսի խնդիր չեմ ունեցել։ Եթե ուզում եք իմանալ, ես تنس մեծամիտ բաներ չասեմ էլի, ես միստերի նման չեմ ի մենք հաշվեցինք որ ասենք մեա կուրբան իր ժամանակներից ոչ ավելի 2020-տիվը մենք ունեցել ենք 2 միլիոնի հաստո հանդիսատես փյուրկով բանով եթե ըստ ասում տեսա նյութերով նայած մարդիկ ես հանդիսատեսի խնդիր չունեմ ես ունեմ ուրիշ խնդիր ես ունեմ ինչ-որ բի հանդիսատեսի խնդիր ես այսքան որ խոսեցի դա էի ասում ես ուզում եմ որ դուք հենց հիմա այնպես անեք որ ամսի 5-ին դիդեք հենց այսօրվա հայ ներկայացումը թե ոնց է լիքը ասի տրեննաթուք ասա հոկտեմբերի 5-ին դերեւաննում մտնում եք tomsarkq.com եւ հենց սկսում եք գրել en search image Հենց այս օ օ ու մի անգամից է բերում։ Այս օնը չգրել, այս երսպորտը դգտի։ Հեննաննայից է তো բերեց, բայց ինձ ներ կարող է տեսնել։ Մի խոսքով ես ի՞նչ եմ ուզում մի անգամել ասել։ Էլի եմ ասում, մի համա շատ ցանր է այս օրերին խոսել ինչ-որ բանի մասին, որ ինչ-որ մեկը պետք է մի բան գնի։ Ես դրա համար ես ասում, որ դուք ներկա լինեք, որ ես այ հիմա այն մարդիկ, որոնք նայում են ինձ, գոնե նրանցից ինչ-որ մի մաս, լավագույն մասը ներկա լինի դահլիճում, որովհետեւ ես կարողանամ ինչ լավը զգալ բեմի վրա եւ այն էմոցիաները, այն գաղափարները, որոնք դուրս են գալիս ինձից, ես հիմա կասեմ, շատ բաներ ես դեռ չգիտեմ ինչ եմ ասելու։ Ու շատ ճիշտ է, որ չգիտեմ։ Ես կարողանամ մատուցել հասցնել ձեզ։ Վարմ ջան, ես ունար եք որ շատ վ Ağց ենք ձեզ հետեւում ու ահագին շատ ազդեցություն եք ունեցել նայվ մեւրը։ Ու ուզում եմ ես հայեմ իմ տպավորությամբ, որ աննթա Ձեր մեջ կուտակվում է ինչ-որ ցավ, ինչ-որ տենց դժգոհություն լիքը բան հասարակության մեջ մարդկանց մեջ հիմնականում հայի մարդկանց մեջ տենց այնքան է նerve-ային ազդում ձեր որ իվերջո դա իր արտահայտվում նա գտնում ինչ որ մի արվեստի տեսքով հա ինչ որ ներկայացման կամ գրքի հիմա այս վերջի շրջանում ինչի ինչ, -ի, ի, ի, ինչ ը ինչ հայի հիմա վրա է հայ ինչով է հայը համհանել հիմա ձեր ես այդ կուտակումները լինում են ու դրա պատճառով ես քաշեմ ավելացնում այդ քաշը շատ վածবান է ես խոստանում եմ որ ասենք ես ես գիտեմ այդ ծավալը դելեմ հարց սպորտից եմ հարցdale ու ես սպորտը դա այնքան այնքան էական չի կուտակումների ժամանակ ես հիմա 103 կիլո եմ բայց ուղի 10 օր հետո Ես տինեմ 99 կոնը 9 որովհետև երկնիշ տիվը Դա պարզապես մական է։ Եթե երանիշ թվով ես ինձ ցույլ չեմ տվել բեմ բարձանալ։ Ես գիտեմ դեր հետ ասենք ինչ հավի հավի կրծկամիս է թե բանը ինչ է ինչ է։ Համենայն դեպս ես ինձ լավ չեմ ըզգում, երբ որ ասենք Մանավան տեսնում են, որ ինքը ինքը արծածրուծ է, այ հիմա ես ինձ չեմ նայում, որովհետեւ ես գիտեմ, որ ես հաղթանդամ եմ ասեմինը չնցած արտերին, դա պետք չի, ես ով եմ։ Բայց այ վերջո ես ինքս ինձ որպես ինչ-որ չափով արտիստի լինելու հավակնություն ունեցող մարդ, ինձ լավ չեմ ըզգում լինելով կոլոր, բայց համենայն դեպս ես խոսք եմ տալիս այդ շնորհակալ դ Բայց թե ես գգամ ինչ քեին արա երկուշկա գնա հայ դու ասացի հայ հայի ինչպիսին նա հիմա հայ է որին դուք անդրադառնում եք այնու ենթադրում ծերությունը ենա ինքը չգիտի որ իրա պատճառով է զ ամեն ինչը լինում ինքը չգիտի որ ինքննա մեղավոր ինքը չգիտի ես չեմ ասում այսպիսի բաներ որ դու հայ գնացել ես ես ինչ թվին ես ինչ բանն ես արել ես իմ ու մեզ ընտրել դրա պատճառով հիմա դուք հաշել ես սաղին էդ պարզա Это это драмасин չի խոսքը։ Խոսքն է որ կենցաղային է իր հարաբերություններու մարդկային։ Դու գիտե՞ս ինչ կատարելա գործվածը այս օրվա բացասական այդ բառըլ չեմ կարողանում ասել բացասական էլի։ Անը դնենք թրթուր։ Հիմա ասենք ինչի չի լինի թրթուրը։ Это կլինի արթուր, թող լինի թրթուր, չէ՞։ Թրթուրը գալիս է թրթուրը այն սովորական բանը չի էլի ճմոնջ է ասում։ Էն սովորական ճմոնջի է որ գալիս է ինչ-որ փող ուզում։ Մե ակուլպայում կար تنس կերպարը։ Ահա, չէ, հիմա իրեն կատարելա գործված են։ Իրենք հիմա ազգային արժեքներ են մեկ-մեկ բա։ Ու իհարկե, դա ամեն ինչը համեմելով որ նախկիններն են անձնել, որ դուք դեռ գիտի Թուրքիան կորցանվելու է, էտ ինքը YouTube-ում է տեսել, YouTube-ում հենց սովորական հայկական կայքերում չի տեսել։ Ինքը սուրբ եսիմիջ ինքը սրբերով է հետաքրքրվում։ Okay, մի հատ էտ էտ արում արդ ես հիշում մեր ակուլպայը ամենց որ նայում ենք ու զ, զգում եք այնքան իրական է այնքան այնց այնքան պատկերավոր որ ես իմ համար գտնում եմ օքեյ հավական այ մոտrapես է մարդ կան սկերբանա օքեյ էս մեկը հաստատ էս մար այսինքն շատ վառ զգացվում է ինչի վրա է հիմնված այտեղ մենք զգալու ենք ինչ որ այդ հստակ կերպարներ որ ասենք արա հա էս մարդun ճանաչում եմ հենց sɛս մարդը դուք էդ մարդուն չեք ճանաչում Կամ բնավորությամբ sɛս մարդը ոսքեր բարի որ ինձ մոտ են այդպես կերպարներ լինի որ եղել են ինձ մոտ են մարդիկ ասում են մենք երկրորդ անգամ որ նայեցինք նոր եմ ըմբռնել որ էս այս ինչ որ էս մարդ էս բանը որ sɛս ասում է սա Այո, դեր, դեր, ասենք սա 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 ասեն խնդիրներ, հիմնախնդիրն է։ հիմնա, խնդիրնա, Մենք չենք հասկանում, թե այնտեղ անգամ միակ ուլպայում կա, չէ՞ որ ասում, եթե քո պարտքը չտվեց, քո հողերը չեն տա։ Ինչ է նշանակում դա։ Նշանակում է, դու ազնիվ չես եղել, ոչ մի բան չես տան այս աշխարում։ Հիմա այս մարդը, որ եկել է այս թրթուրը, ինչ ասեց, այս բաները ինքը խորացած է փիլիսոփայության մեջ, գրոնի մեջ, գալիս է վերջում ասում, ինքը հպրատ է, ասում հպրատ չէ՞, էլի հպարտ այո որ դուք ցաղ եք գիտնական եք այս ամեն ինչ գիտեք հա ինքը sense sense բաների մեջ ինքս ու մենք համբերատար ենք ախպեր մենք sense բան ենք մենք սпасում ենք ինչեվ էթ որ նախին թալանջիներից խլած դռյակները տակ մեզ ինձ 4 հատ 4 հատ դռյակ ինձ հասնում արա ասեմ 4 Բազմո մենք քչով ենք բավարարվում։ Ու 10 հատ չեմ ուզելու։ 4 օր են փողոց պակել, 4 հատ դղյակը հաստոմին, ովոր 3 օր ա փախել, ովոր ասում եմ, իսկ ովոր որ ազիգնալա տվել, ասենք փողոց չի փակել, ահերս սիգնալին իր տված սիգնալի ձենի բարձության դեցիբուլի չափը։ Դա ասում են դեցերևիզ մեկ ասելի դեցիբել։ Արա, երևի չընթատես ինձ։ Իրանք հիմա ուրիշ են, էլի ուրիշ են, բայց ինքը այն բաներից չի մենակ որ գա ասի դղյակ մղյակ, ինքը սկսում ա խոր մենք ծոնվել ենք դու գիտես իմ պապը 파라ոնա եղել է, չի մնաց դամբարան, Եգիպտացիներին եղել է Էխնատոն, պապի սաուն եղել է Ժեխնատոն։ Հիմա դու եկել ես ես ինչ-որ սենց բաների մեջ հետո էլի ուրիշ ինչ որ որ գյուղից, որ ծնված մարդը ինչա դառել, բան ախբեր իսկ կարած ինձ 200 ասում է 1000 դրամ արա չունեմ ասում է։ Իմ փողը քարտի մեջա։ Այդ մոտս չկա էլ եսա 200 դրամա։ Յա 200 դրամը ձեր համար փող չի, հա? Լավ է կապրում, այո, լավ է կապրում։ Այ հասկանում եք, այդ կերպարը կա, այդ կերպարը պարտադիչ չի, որ այդ կերպարը մարտիկ տեսած ընդնեն, որ ասեն, այս է նա, այ այդ քո ասածը, ասեմ, այս է նա, չէ, այդ կերպարը կա։ Անտեղ կա հոգևորական, որը գալիս է, այդ այդ հոգևորականը Ես ընդհանրապես հոգեվորականից շփվել եմ, ասել եմ, կարելի է այս մակարդակի կատակ անել, իրենք ասել են կարելի է այս մակարդակի կատակ անել, որովհետեւ ես ինձ դուլ չեմ տա ազանել այսօրով հոգեվարական, առանց այնը հոգեվարակաների վիճակը ի՞նչ է։ Բայց ես հիմա եկել եմ մի այտեստ որ որ քանի որ կան պետական թատրոններ, չէ՞ Այս արհեստագետների 90% -ը պետական են իսկ դրում։ Ու այդ պետական արհեստագետներից, որոնք ասենք պետական թատրոնում են, չէ, պետական թատրոնում աշխարհ, կարույտներում աշխարհ են, այդքան միություններ կան, ասած պետական են, պետությունից են կոպեկ են ստանում, բայց ստանում են, չէ։ Հիմա այդ մատկանցից իրենի Հերուստադիտորտներ դիտո, Դուք պահանջում եք, որ սոցիալական ցանը հայրենական հայնաս իրական այս ցանը ես վիճակում իրենք ինչ-որ բան արտահայտեն, իրենք ինչ-որ բան քննադատեն, այս մարդիկ փող են ստանում, իրենք պետական, պետական դերասան, պետական երաժիշտ, պետական ջազմեն, հեսա, եւ եթե դա կար լինի պետական հոգեորական։ Ինքս գալիս ասեմ, ես արցանց հոգեորական եմ։ Պետական, ասենք, մենք ունենք ծրագիր Հավելված Android-ած եւ iPhone-ած համար գոչվում է կը կանչեք կգանք, կա չէ, ասեք կանենք։ Վեր կանչեք կգանք, մենք եկել ենք, գալիս ենք, անում ենք բսակադրում, տան եկի մի խոսքով չ չպատմեմ։ Ահա, ինչու շատ սպոյլ ենք անում։ Թող մինչը բանենք։ Չէ, ես օրակյուսում ասեմ որ կանք երբ արեն, որոնք թվում է իհարկե բնական է որ այդպես հոգեվորական հիմա չկա։ Ու դա չի կարող կոչվել այսօրվա հայը, բայց այդ հոգեորակայի միջոցով ես հայ մեծերին, Չարենցին բանը որ ասեցի, նժդեհին, բացատրում եմ թե ինչերի է տանոն, որտեվ սա ծնվելու է, ասես զրանստո գալու է սփյուր սփյուրքայի մասին, այ այդ չեմ ասելու։ Դա հարգելի դիտորդներ, այն ձեր իմացած ոձիների ժամանակների, չես փարմել տես սփյուրքայի, salary ուրիշ սփյուրքա է կանը խոսեցիք թատրոնների մասին ես հարցնեմ ինձလေ միշտ հետաքրքիր արцоգ մենակ ինձ աթվում որ մեր այն դրասանական եըի ոչ անդրի կամ բաները փշտ տարօնակ են էլի ներկայացում։ Օրինակ sense եթե ուզումա մարդ ցուստա ինչ-որ շատ էմոցիոնալ բա, բարտադիր պետք համندرպես այս sense խաղա։ Ես այդպես չեմ կարծում, աչ պետք է լինի։ Մորացակ շրջቱን գդողացնելը։ Ու մեկ էլ sense կտրվումա իրականությունից փողը։ Հա, հա, հա։ Ու փոխանակ արտացուլի իրականությունը, արտացուլի ռեալ զգացումներ, ինչ որ անհասկանելի գույություն չունեցող զգացումներ են դա գալիս է գիտեք ինձ իրանք հնությունից իրանք հին են հասկանում եք ինստիտուտում ես ավարտել եմ չէ թատերական դպրոցը 5 տարի ծովը ասում են բեմական խոսք դա գիտեք ինձ ավանակ են ճիշտ ասա բերես բարերը սխալներ թույլ չտաս ճիշտ խոս այլ որ դու կարողանաս այնպես ան որ չհոգնես բեմի վրա զայնը չկտրվի հանկարծ ճիշտ եղով խոսաս ճիշտ եղով բղավես իրանք ներ պարապում են ինձ հետ ասում ասես մստի պարկի քայլի վազի որ չհոգնես որ չխնչես չտա թե տամենջի ժամանակ այսինքն ես դա անցել եմ հիմա ես որ բեմի վրա մի ժամուկ էս գորգռամել դա այստեղ իմ ձայնը չի կտրվում որտեւ ես դա խաղում եմ ես դա կանգում չէ ես բեմի վրա եմ իսկ իրեն, են, դոքոսը, իրենք քանի որ անտաղան դեն 90% ու իրենք այդ ամենին չէ որ կարող են խաղալ բեմի վրա Չեն կարող խոսալ ֆիլմերում, չեն կարող խոսալ ստիված գարես են նստում իրնտերվյուս, ծուման։ Ես այս ժամանակас, արա դուն չես, դու ասել ես որ ովևէ արտիստ, շոնպենը, տեսել ես որ ասեն դենիռոն կամ ասեն ռուսներ, ովևէ մեկը որ պիտի եթե ինքը դերասանը պիտի գա, ուրա ու sense բաներ պիտի անի հիմալ, դու պիտի դերասանես, դու պիտի գաս այսպես տեսես։ Հիմա ասեն Հասցենք այս դուք ասեք եթե ասենք դենի ռոնտես ելեք ոնց է խոսում ասենք հա ինքը ինքը մարդ է ինքը դիտա պրոֆեսիան է ինք դիտա պրոֆեսիան հարգում է այդ պրոֆեսիան ընդեղ է Կամերայի առաջա բեմի վրա ոչ թե ցեղ այդ դուպույ երբ որ դու գալիս ես ես որս մտանք ու մեմաստել են 65-ից բարձրները հա դրանք խորեն Պապկին խորեն Աբրահամյան են անում իրանք մնացել են խորեն Աբրահամյանի տակ ասինքն տեսնա չէ՞ դուք ի սիրոն ոսացի որ չենք չի՞ք խոսումին արդ մեր ձերպես կարանք ձերպես մենք չենք կարող խոսել այդ բաները մենք չենք գա դե եկի ես դերասան չեմ համարում ինձ բայց եթե պետքա Ես կարող եմ 4 հատ արցունք անել։ 4 հատ դու կտեսնես։ Ես հենց այնպես չեմ ասում։ 4-ն ու կարող է 3 կամ 5, բայց ասենք արցունք, եթե պետքա կտեսնես։ Եթե պետքա ես ծիծաղեմ, ուշկս գնա, անգնեմ, ասեմ, դու կտես տես դա, բայց ես ինչի՞ դա անեմ, ասեմ, եթե դա պիտի անեմ իմի վրա։ Կամ եթե եթե շատ ընդենց բանը որը չի պետք է تخրես, տենց ինչ որ միջին դրագիկոմեդիա կամ ինչ որ ներկայացումը, այնտեղ անպայման չի այնքան ուժեղ դրագեդիա ցույց տալ, որ sensing 5-6 արցուն գնա, որը ընդհանրապես կարող է տեղին չլինի, չէ՞։ Դա դրագեդիան ցույց տալը դա հոգ գොරոցով չի, դա բան չի, դուք նա դերապրի այդ ամենը, դու կարող дзен չանես։ դու կարող ոչ մի բան չանես, դու դու մտածի, բայց ի քիչ մտածես, ինքը դու լավ այə մի բա ա թոնենք բեմը բեմը թոնենք ես ուզում հարցնել նաև ձեր փորձից քանի որ դուք տեսել եք 90-ականներ բացառված չէ ինչ որ 80-ականները եկտեսել 80-ականները ես սուսանող եմ եղել հա սովետի ժամանակ հա ես նստել եմ սովետի հա այսինքն դուք նաև ի՞նչ ո՞ւմ է تنس շտեմարան եք էլի էվոլյուցիան տենալու հայ ինչպիսիներ այն ժամանակ հիմա դեպի ուրа գնում։ Ինչ դիտարկումներ ունեք, ինչպիսիներ ու ինչպես է էվոլյուցիա ապրել հայը։ Ինչոր դրական բաներ կան, թե ինչոր տենց բացասականն ասելու շատ։ Հինձ է դառում գիտեք, բայց այս տարածված բաներ կան, ասում են այդ ստերիոտիպերը։ Ինչ ժամանակ մեծ էին հարգել գիդեին, սովետի ժամանակ։ Այդ մտավորականը փողոցում գնում էր գαλλիս նայում էին չարենց, բանը, ինչ են ասում, շիրազ։ Արա տենց բան չի եղել։ Չի եղել նույն խոժանություններ ինչ որ հիմա ու օգակի մի հատ sense-ը մեր կար, սովետի ժամանակ վախենում էին որ որ այդպես խուլի գանավարի պահեն իրանց էլի հետո հարգի չէր դենց տես։ Բայց 90-ականներից արդեն սկսվեց այդ ամեն ինչը։ Անի դուք գիտե՞նու՞ք որ այդ նույն այդ ով էր գնում Ամերիկա, այդքան չի կարողանի։ Իր ներ շրջապատում այդքան ան մեջ մնում։ Ինքը քու չի կարող, ասենք, ամերիկացին շրջապատում, տես նույն ձևի ավտո քշի, նույն ձևի բանկ գցի, արա, գիտես ինչ կանեն իրան կամ Եվրոպայում։ Դրա համար ասենք, եթե այդ միջավայրից այդ 90-ականների այդ տես ասենք ման բան ելավ, խեղճություն մտավ այդ մարքնա։ Ես կարող եմ ասել մի բան մեր ժողովուրդ ժողովրդի մեջ այս տեսակ խեղճություն խեղճություն ասելով էս միゃ կասեմ դա ինչա չկար ոչ 80-ականներին ոչ 90-ական ոչ էլ 2000-ականների ոչ էլ تنس 16-17-իվը այս խեղճությունը եղավ որտեւ ինչ որ բան այն դատարկությունը որ իրանց հոգում հյուրընկալվեց դա պատերազմից հետո եղավ դա եղավ այս փոփոխությունների ընթացքում Երբ որ մարտիկ ինչ որ բան ձգտեցին իրենք իրենց հնարավորության փոխել ու իրենք չզգացին, բայց իրականում դա չստացվեց, իրենք ջարդեցին, իրենք կոտրեցին, իրենք ունես զրկեցին, իրենք փշրվեցին ու այդ պայմաններում երբ որ ես մարտկանց եմ զրվում, ասենք կլինի վարորդ, կլինի խանութում աշխատող եկամ սովորական ասենք մարզա սրահեկած քաղաքացի, որը ասենք այսcore ով է կյանքով ապրում, ես գում եմ որ ինքը չունի գործելու իմպուլսները գործնական։ Դրա համար ես ուտի մանկ կատեցի պատերազմից հետո փոխանակ ասենք այդ ամեն ինչը Երևան այտենց ես ես եմ տեսել։ Իրանց ոթ հակառակը սկսեց, իրենք սկսեցին նույն փորոտախոզությունը շատացնել, այսինքն մենք հենց դեր հետ ենք ներըլու պատերազմից հետո Շուշին հետ էին վերելու։ Հիմա որ մենք Արցախը կորցրինք այդ պատերազմից հետո շուշին հետ վերողների պատճառով եղավ, որտեղ ասեմ, իրանք էսին պոեզիա եմ կարդում ես, հենց չեմ կարդում էլի, ոնց որ ասենք, ես շատերը տեսած շատ կլինեն, եթե չէ, թող գտնեն նայեն։ Իմ գրած 3 բանաստակություն ես կարդում եմ, ոչ մի հայոց պատմություն, ասել, պատերազմներ, սովորական բան կան, ու այդ ժամանակ դասում էի, ինչիու որ այդ գործելու ունակությունը, որ մարդը ունի, որը չի կարողանում ինչ-որ բան իր Հնարավորությամբ գործելով անել նա բնական է որ տրվում է հայուկ գենը ասենք հիմա բաները ինչ գեն արա գենը ոնց կարող ասենք ազգային գեն աշխարում գոյություն ունի դու կարաս ունենաս կո տատիկի գենը կո պապիկի գենը բայց ազգային գեն չկա տեսակ դե չկա մարդուма հայ ու տեսակ սկսին ասել մարդը տեսակ չի ունենում արդեն ունում է հոմոսապիենս կամ նեանդերտալյան էլ տեսակը պայքարող տեսակ, տեսակը կռվող տեսակը սարդարապատը մեր հաղթանակները չենք հետևելու չենք չենք հանձնելու այո մի բան ասեմ չենք հանձնելու բառը չկա այտենս բառը չկա դու կարող ասել չեմ հանձնվի այն էլ միայն մի դեպքում երբ որ ատրճանակը կամ զենքը բահելն ճակատիտ ասես չեմ հանձնելու խփվես բայց դեfor դու հագիս նա ռովնը մեծի գոռում ես որ ինչ ես հանձնելու ու թե ո՞նչ ես հանձնելու էդ էլ չգիտես եբ ինչ ես հանձնելու էդ էլ չգիտես դու ուրեմն պորոտախոս հիմար ես ուրիշ բան չկա ոնտեղ որ ասենք կամ էլ գնան դեղտել դեղ, դեղ, խոսալ որ հետ գալու ճամփա ունեն մի բանը չարած ասել որ մենք դա անում ենք այսինքն ու դեր դեր ինչ ես արել հələ պարս չի անելու ես թե չէ հիմա ինչ ես այդ արarum պատկի ասա պինոչետը որը փրկեց երկիրը կոմունիստներից էդ բանից առաջ պինոչետը մոտեցել են հեղաշրջումից առաջ ասել են իր մոտիկ մարդկանց կարծեմ տղայի ընկեր ասել է ախար ավգոստո պինոչետ սենս չի լեզ երկիրը վարի տվեցին ախար սենս չի լինի փող են տպում մարտիկ սովից մերնել ասել է ես քաղաքական գործիչ չեմ ես քաղաքականությամբ չեմ, չեմ զբաղվում ես Ես զինվորական եմ ու դրանից հետո մի ժամ հետո։ Այսինքն եթե Պինոչետը գնար հիմա այնտեղ, մյա ցույցաներ Պինոչետը։ Հետո ասել ինձ ասել Պալատկայեմ խփում նստում եմ ես, բան Ալենդեի բանի դիմաց, Կառավարության Շենկի դիմաց առավոտել բողոքեր, որ իրան չթողեցին վրան դնի, հետո էլ մարդկանց հավաքել գորար չեմ հանձնելու, ի՞նչ կլիներ։ Բայց ի՞նչ եմ ասում, իմ ներկայացման մեջ մի հատ էլսի հատված կա, ես հիմա իհարկե չեմ ասի թե դա ի՞նչ հատվածը։ Այդ հատվածի մեջ բոլոր մի բան ինչի՞ չի ստացվում դա չի ոչ թե դե ընդդիմությունների պատճառովը ոչ թե դե ընդդիմությունների ղեկավարների ոչ իշխանության պատճառովը դա այսօրվա հայի պատճառով է ու ես որ ասում եմ այսօրվա հայ նկատի ունեմ որ նա բացասական կերպարա որ նա vaťնա բոբոյա եսիմ ինչա նա, բո եսի նա բնույթը էսպիսին է նա բնույթն էլ էլի ընդհանրապես չի փոխվելու նա չի փոխվելու, ոչինչ ասենք, չի փոխվելու, ոք էլ լինի չի փոխվելու։ Իսկ թե ինչ պետք է անի, որ որ հանկարծ ինչ որ բան իր կյանքում փոխվի, դա էլ արդեն չեմ կարող ասել։ Չէ, ես կարող եմ ասել, ստեղ չեմ ասում։ Հա, հա, այդ այդ հոկտեմբերի 5-ին կտեսնենք։ 99 կգ որ դառնան։ Հա, երկրորդ շաբաթնակներում կտեսնենք միհացս տպավորություն ունեմ զգացմունեմ ինտերակցիա ձեր կարծիքը դրա մասին ի՞նչ թվում է մարդկանց մոտ հիմա այլ վերջին մի քանի տարվա մեջ էլ մանավ 3 տարի առաջ դեպքերից հետո մարդիկ ճղայնացան ու այդ ճղայնությունը օրնակ հիմա այլ ամեն անգամ որ արտահայտվում է ճղայնությունը սկսած 2020-ից հետո հետո այդ ճղայնությունը մարդիկ վախենում են ինչ որ ուղղությամբ տանեն, որտեղ մի անգամ այդ ճղայնությունը, այտեն շատ կոնկրետ ուղացին ու արդյունքում եղավ փոփոխություն ու այտեն ոնց որ քակ մեջ եղավ, էլի ու հիմա մարտիկ որ այդ ճղայնությունը կտակվումա, արդեն չգինան այդ ճղայնությունը ուր ուղեն։ Ինչ ան, այտեն շատ ամորֆ ճղայնությունա հիմա ինքը ու հիմա էլ այս այս օրինել են այտեն զգում եմ կա այդ վրթովմունք, այտեն էմոցիաներ, բայց կոնկրետ ուղությամբ ինչ որ բաները չեն գնում։ Դու դու Դա նկատել եք դա ցիկլը։ Ես դա նկատել եմ, ես էլ գիտեմ, հասկանում եք, ես այնտեղ չեմ ասում, որ այս օրվա արવ մարդիկ ինչ-որ տեղ են բնտրում, որտեղ իրենց էմոցիաները կամ գոնե ինչ-որ հասկանալու, որ ասում են գործողություն, մարդիկ օչեն ասում գնանք տանկ, վառանք, սփանենք, եսիվ ինչ անենք, որ սենց էնտես բան չեն ասում, դես բան չեն ուզում։ Հայերը դես բանը ճնթարապես բնութի մեջ կա, չեն սիրում։ Այդ դես ներքին մի հատ բարություն կա հայերի մեջ, որ այդ այդ բաներից իրենք հերրում, բայց երբ որ իրենք Արդեն հասել է այն վիճակում, որ իրենք սպառել են այդ չեմ հանձնվելու Արցախը, այն կհիմա կարող ես ասել Արցախի երբեք ջիններով Ադրբեջանի կազմում։ Աս էլի եմ ասում, կներեք, որ կրկնվում եմ, երկու ամիս առաջ կարելի էր ասել, բայց բաները փոխվում է ժամանակը։ Հիմա դու իրավունք չունես ասելու, բան, ինչ են ասում, չեմ հանձնվելու, ում ես անձնվելու։ Ու վախես արդեն հարցնում դու ու մենք հասնելու դրան, որ հիմա էս մարտիկ Սերգեյ ջան մեծ մասը որը մտածում է այս իրավիճակ, իր երեքի մասին է մտածում։ Արտագախտի ինչ անի, մնա, սենց-սենց բան, իրենց պետքա որ մի հատ ինչ-որ ասպարեզ լինի, որտեղ այդ ասպարեզում մի քիչ բարձ ուռվագծված լինի։ Այլա գոնե, գոնե, արաչիկա 8 ամիսը, 5 ամիսը, լավ 3 ամիսը, մինչև նոր տարի ինչ álnելու։ Ինչ պիտի լինի։ Իվ, ամենակարևորը ինքը ինչ անի։ Ինքը ինչպես անի, ինչպես իրան դրսևորի, ինչպես ինքնա դրսևորվի, որ լավ լինի։ Դրա համար ես հիմա չեմ ուզում կրոնական բաներ ասել, հոգեոր նկատի ունեի, հոգեոր որ դու բարի եղիր, դու եղիր ճշմարտախոս, քոնքերոջից պարտկես վերցնել դուրսից, բան չեմ ուզում ասել։ Այստեղ մի հատ էս բան եմ ուզում ասել, որ ես այստեղ նստած չեմ կարող ասել։ Իմտեղը սա չի, իմտեղ գիտես բեմն է։ Ես այդ էտ ինչ որ ասում եմ, ես ոչ կարող եմ Facebook-ում ստատուս գրել, որովհետև ճիշտ չեն հասկանա ե հնարավոր չի դա պետք է ինչ-որ կամ կամել ասենք պետք է կանգնեմ պատիտակ ասեմ բայց կանգնեմ պատիտակ նկարեմ ասեմ եթե դուք եք գտնեք նայեք լավ դրանով ես եկել եմ հաթուկ այսօր այդտեղ որ ես մարդ կանց որոնք մտածում են այս բանի մեջ այո հրավիդեմ իմ ներկայացման հոկտեմբերի 5-ին 5-շաբթի օրը շատ լավ օրը կինո Մոսկվայի Կարմիր դահլիճում հիանալի դահլիճա այնպես արեք որ دա, դիտեգ, vlogs, դեղ, 아brig, ասեմ, եմ, եմ, դա դիտեք ես էլի միապել ասեմ հանդիսատեսի խնդրից չունեմ այդ դալիժը ես تنس դալիժներ չեմ լծրել ես կարող եմ 6 հատ تنس դալիժ լծնել 7 հատ կարող եմ լծել մինչև նոեմբերի 1-ը բայց ես ուզում եմ առաջին ներկայացմանը այն ինչ-որ ինչ-որ հանդիսա որնա ձեր սրտի հանդեստես է հա այն մարտիկում դուք կզգաք որ ապսոս չէր այդքան ջանք դափել որը ես չտրականություն չեմ տնում ես կոնկրետ առաջինի համար եմ ազը դե բայց ամեն դեպքում կuzննակ ձեզ հասկացող բայց նաև ոնց որ օրինակ մենք որ տարին մեկանում ենք բան մերոնքական մարտիկ այն հանդիզատեսը լինի որ ոչ թե ինքը ինձ ինչ որ բան հաղորդի այլ իմ հաղորդածը իրեն օգտակար լինի Ես գիտեմ, որ այդ մանդիսատեսը, որը, որին ես նկատի ունեմ, որ sɛս նայում է, որ դուք ել ասում եք Մինայի, ես որս նայում եմ, այդ հանդիսատեսը օկուտ կստանա, միայն օկուտ կստանա։ Այսօր ես այսօր թե եկ Facebook-ում գրել եմ, մի բան դրել եմ, մի հատ հաղված 5 բաներից ու գրել եմ sɛս մի բան, ասում եմ, որ սա ձեզ հուսով եմ, որ սա ձեզ կտա ավելին, քան եթե դուք գնացել եք Երեկվա հանդրահավաքին։ Ատ ատ կանում, լիտ, Աս, ես though անդրահավաքը անու չեմ նսեմ ածնում այդ մարտկաց գործակալան ասում։ Բայց իրա համար եմ ասում, ես ես շահ ունեմ Սերգեյի, որ այդ մարտիկը ես իմ վիդեոն կնայեն թե չէ։ Ես դրանից լայքի հավաքելու շահովս եկ փող եմ ստանում, անունըս է տարածվում, ես իմ ինչ եմ անում կամ նորելուկ եմ կամ սիրողական թատր բանի ներկայացիչ եմ, որ ուզում եմ մարտիկին ճանաչեցնել։ Ես այդ ամենից անում, ես դնում եմ գիշերներով, բաներ եմ տեսագրում, բաներ եմ զայնագրում, դնում եմ որ մարտիկն այն։ Ես երբևէ ինչ որ բան մ ոնց եմ դրա դիմաց ասում եմ Թոմս արեք իսկ հիմա ես իրավունք ունեմ ասել որ եկեք ներկայացման հիմա այդ այդ ես գալու եմ ես ինքս batim զգում ինձ որ ասում եմ սենս բաներ բայց ես խնդրի էսա այս օրերին ելի եմ ասում հիատեր ասեմ որ մարդքը չի լսել կամ այս օրերին շատերը հանեցին իրենց համերգները կատակերգությունները բայց ելի եմ գրտնում ի՞մ կատակերգություն չի Իմ ներկա տրագիկոմեդիա չի, այն տրագեդիա է։ Այնտեղ կա նոր պոեզիա, որը երբեք ոչ մի անգամ YouTube-ում ոչ ոչ միտեղ չի եղել։ Նոր պոեզիա ֆիլմային հատվածներով։ Այնտեղ կա երաշտական ցաներ, անցում դեպի այսօրվա հայից Նժդեհի Թումանյանի եւ անգամ Չարենցի ժամանակվա հայը։ Այնտեղ կա ամեն ինչ, որ գոց է, հանդիզատեսը այսօր ինչfor բանի պատասխան տանա բայց իհարկե իր, իր մտածելուց հետո որ մարդիկ գնում են երկրորդ անգամ ե դիտում երրորդ անգամ ե դիտում ես գիտեմ մարդ որ 17 անգամ մեհակրպա ե դիտել Ես գիտեմ արդ թե որ միստերիա հիստերիան 18-19 թվից ոչ մինչև 21 թվի կեսերը դիտելա ամեն մեկը։ ա, Ես չեմ ասում էլի որ ասենք տենց ինչ որ ես իմ ինչեր եմ անում, ուղղակի իմ կարեցածի չափով ես կարեցում, է իմ կարեցածը։ Ինչ ոչ հետա կրկնում է թե ով ինչ լայք կան, ինձ ով ինչ կոմենտ կգրի, իմ համար ամենակարևոր կոմենտը այն կլինի, որ ներկայացումից հետո կամ ինչ որ բան ու արդ մոտենա իր կարծիքն նա ասի։ Վերջինք ինչ չի հետա կրկնում ես ոչ մի տենց բանը թե դու ինչ ես մտածում իմ մասին։ Կոնկրետ ինչ չի Բայց դու ես ասում ես, որ դու կուկուրզնիկը կարոտում ես։ Չէ, ես այսպես բաներ չեմ կարոտում։ Ահա դու կդ քուկուրզնիկի մեջ ես, այսը կա շատ լավ բանա։ Այդ ինչն է դա։ դու կդ քուկուրզնիկի մեջ ես եղել է։ Ինչ բացումա որ ասենք 20 տարի կան երեխեքը կամ իմուսանողները, մեկ էլ ասում վայ կուկուրզնիկա 7000։ Արա դու քե կտեսել դված կարա կարա դեկնի։ Դա երկու բան է։ Սովորացրել են կարոտել մի բան, որ իրան չեն չեն տեսել։ Այդ ու բան են ասում, նա հին մայր բաներ դա երկու բան կա մեկել են հին օդանավակայանը ուրեմն այդ հին օդանավակայանից սկս է այդ հին օդանավակայանի մեջը այհա ինքնենց էլ սարկած որ ներսից ու դրսից նույն ձևի պատեր են զզվելի սովետական մի հատ բանա որ մտնում ես ներս ու զզվելըդ գալիս է ինքը ներս ու միշտ մեզի հոտել գալիս նույնն 7000 հաստական պալատ ունենք այնտեղ ես հիշում եմ այսի հոտը 1 դրան ինստուում էր аэроպորտից պետք է գա մեզի հոտ ես հիշում պետք է փաժան ինստուում էր դա եթե аэроպորտա պետք ու հետո որ մի անգամ եղա Արանս մեզի հոտ օդրոպորտում մտածի վաու ինչո՞ւ բան է չիստեղ ինչո՞ւ բան են չիստեղ Ես ասում եմ այդ այդ չգիտեմ այդ ինչ մոտեծումա շատ կներեք մի տեսակ գավառական մոտեծումա ինչ որ արժեքներ գտնել որոնք իրականում արժեքը այնս կլորշենք աշխարհում երևի մի 20000 հատ կա տարբեր ձևերով բայց աշխատող նախ հետո մի բան էլ ասեմ սիրելիներս եթե դա կհանեն ու ուրեմն դա կարարքա ի՞նչ տեսնաի որտեղ դա կարar քանդվել մարդկանց վրա դու դրա ներսը որ մտնեիք դրա մի հատը երկու հատը վերելակ կար որոնք ամեն մտնելը դու պիտի կտակ գրեիք մտնելը դա այդ շենքը ընդտեղ հավաքվում էին ուրեմն այդ բոլոր հարկերում ապրում էին գյուղերից ժամանակ մարմնավաճառները Ու էթ հայոց պատմության մեջ եթե պետքա լավ հիշած եք ես կգրեմ այնտեղ ինչ էր կատարվում շշեր էին թռնում βέρվում բանս այսպեսս բան ինձ այնտեղ ոզնիների իր համար կողքը մի հատ առանձին դալի չկար ինձ այնտեղ դրա համար ես գիտեմ ես չեմ հնարում ես չեմ նստեմ անցնում ձեր սիրած այդ կուկուրուզը դա սիրելու բան չկա ոչ մի բան չկա այնտեղ սիրելու հա ասենք այսպես դեմ ուղակի գլոր է սս ծակերով ինչ կլոր ցակերոսի ընկանի հատ կաշխարում կամ կլոր այրոպորտ Շարդագոլը կլոր այրոպորտը բայց այդ Շարդագոլը մեծը ինքը աշխատում է ինքը տես լիքը կլոր բաներ ունի այս կլոր այրոպորտը չաշխատեց ես իրեն այս այդ այրոպորտը չեր կար աշխատել ինքը սխալ էր սարկած այդ այրոպորտը դասենք էլի էլի նույն բան է սիրունա կլորա բանա այդ նույն ձևով ասեմ Հյուսիսային Պողոտայում փողոտան սարկեցին բա մեր 5 տներ արա դու երբևէм էդ տարիքում կա դու մտել ես այդ դերից այդ ասենք 2000 թվից առաջ մտել ես այդ տարածք դումանյան փողոցի հետևից որ հիմա Հիսուսի այն փողոտա է հա ըհանտեղ այն որ հավերը ին անցնում սենց տտները այն սենց սարսափել ինչ որ ջարդած ինչ որ կովեր կան կով չե կով չեմ ասել բայց ինչ որ տենց ցուլիպես մի բան հա այնքան փոքր գյուղ է լի այսինքն ես չեմ ասում էդ լավ է Այդը ոչ կարելի է դալ լավ լինի, քաղաքի մեջ դա լավ կարող է լավ լինի, գոնը քաղաքից դուրս։ Բայց դա չի <coughs> կարող լավ լինել քաղաքի մեջ։ Քաղաքի մեջ դրլի փողոց ասphalt, որի վրա մեքենաներ գնան եւ մարդիկ մանգան, ծառ լինի, էսը լինեն, բայց դա ոնց կարող է այդ ձեփողինները լավնլնեին։ Ես թվում էստեղ այդքան դրա հետ չի վեճ, ինչքան ինչպես դա փոխել, հա, նորի եղավ։ Ես զզվում մի բան ասեմ, մետալիկ ասեմ ավելի քիչ։ Այդ տեղի ա ունեցել 2000-ականներից ոչ 18 տիվը տեղեկատվական տեղեկատվական ո, պայքար։ Եվ այդ պայքարում իշխանությունները պարտվել են, որովհետև այդ տեղեկատվական ինֆորմացիոն ի՞նչ լուր ասես տարածել են մարդկանց գլուխը մտրել են։ Ինչ լուր ասես, սկսած մեր մեր բաները տվել են, ինչեվ հիմա դա գնում ասես, ինչ չես քան միլիարդներ ունի, այն ինչ է, այս ունի, այս քաղաքը ստեղ, այս բանը կան դեցին, այս բանը ջարդեցին։ Այդ ամեն ինչը եւ այդ շենքերը, եւ օդանավակայանը, եւ այդ, այդ միլիոնները, եւ այդ ամբողջս հատու կազմակերպված, շատ կազմակերպված ուղագիորեն հոսելա դեպի ժողովուրդը։ Մարտիկ այդ էդ ոթիպես կլանել են այդ ինֆորմացիան։ Իսկ այդ ինֆորմացիան, ես ասում եմ, այդ ինֆորմացիան, ինչ որ տարածել են մինչև 2018 թիվը, եթե մի բան այնտեղ ճիշտ կա, ամոթ Վահրամ Սահակյանին։ Եթե մի հատ ճիշտ բան կա այդ ամբողջ ինֆորմացիայի մեջ, ես նկատի ունեմ սկսած որ են Արցախի մասին են խոսել, ի՞նչ, ի՞նչ ինֆորմացիա 2000 թվական, 2007-ից հետո սկսել են տարածել, մի հատ ճիշտ բան դրա մեջ չեմ տեսել։ Ու էդ ամեն ինչը ես հատ հատ դրել եմ ու գրքում գրել են որ այսինչ տվին այս 2006 տվին ասացին այսինչ այսինչ բանը դա ասում էին այսինչ այսինչ բանի մասին որը տեղին ոչ էլ 99 տվին եւ եղել է այսինչ այսինչ բանը այսենց մարդկանց խաբեցին այսենց մարդկանց դարձրեցին իրենց ծառա այսենց դարձրեցին տալանջի բան ի՞նչ են խոսում թե եղեկ հատվական ապատերազմի զոհեր են այս մարդիկ տեղ եկա տվական պատերազմի թող հիմա հասկանան չասեն դու մենք ժոհոհեր չենք ինչի հիմա շատերը բարեձեզ շատերը լսելու են ասեն բայց ինչի ոնց ինքը ինքը իրեն լավ չի զգում որ ինքը համարվում է խաբված բայց եթե դու լավ չես զգում որ համարում ես խաբված դու ոնց ես ուզում որ փոխվի ամեն ինչ դու պիտի հիմա իմանաս որ դու համարվել ես խաբված ասես վայ ես ոնց են ինձ խաբել որ հետո Երկրորդ անգամ չխափվես ու հիմա հաղտես, որ հիմա չգանկես կոտորեն, չգանտուն այդ մտնեն։ Բայց դերը համար դու ինֆորմացված պիտի լինես, դու պիտի իմանաս, որ քեզ խափել են, դու պիտի հասկանաս, այո, քեզ խափել են, քեզ խափել դեր, բայց դրա մեջի չտղայական բանը դու չգալիս, դու նույն չգալիս, որ քեզ խափել են։ Բա խափել են։ Եթե խափած չլինես, դու հիմա այս վիճակում չես։ Ես լավ իմաստով եմ ասում, ես իրա սիրելով եմ ասում։ Ես ասում եմ սիրելով, որ ինքը չնդիմանա, որ արա ոնց կամ բան։ Ես եմ ասում։ Բայց շատ-շաչախ մարդիկ նույնիսկ եթե գիտակցում են որ իրանք խափել են, իրանք բացահայտ չեն կարող ասել, այո, ես խափվել եմ, որտեւ է իրանք կմտածեն, ուրեմն ես լոխ եի, դրա համար մարդ եթե զգում որ իրանք խափել են, ئنք օգակի ձևաստումա, հա, չէ, չէ, ամեն դեպքում ճիշտ է դա, ու որըսի ընդամենը որ չասի հետեւյալ ֆրազան, հա, ես խալեի։ Okay, ես խալեի։ Ես էլի եմ ասում սիրելի, չի ստացում դա ասել։ Այս մարդիկ որոնք իրենց խափված չեն համարում, Գիտու եք դուք, ասենք ոչ միտ ert չգրել, որ դες խաբելը, բայց իքն է ձեր մեջ չեք կարող մտածել, որ լավ, եթե հիմա ასենց է, եթե ես հիմա անհանգստանում եմ այս բանը, եթե հիմա մտածում եմ վաղը մտնելու են ռումբեն գցելու Երևանի վրա, ռումբեն գցելու իմ տան վրա, իմ երեխայի վրա, բայց այես մի հատ չհասկանում այդ ինչից եղավ որ այդ ռումբը հասավ այնտեղ որ սուվերեն պետության մեջ կարող են ռումբ գցեն քաղաքի վրա ինչից եղավ բայց դու քեզ մեղավոր չես զգում որ խաբվել ես ինչի՞ չես զգում քեզ մեղավոր ահ հենց այդ արա դու بیا այդ այդ հիմար քո այդ Մարուի հոր բանի խիբա մենք ապատի վախի ես կարող ախაფես հա դու կարող ախაფես հենց էնց եվրոպացի ոչ մեկ չի կարի ոչ հուինը ոչ հոլանդացին դուք խախպเวց այդ հասկացի որ դու կլրես այդ եղելը որ հիմա այլ չլինի ես ասում եմ արեք այդ մի բանը որ հիմա այլ չլինի ոչ մի քաղաքական գործիչ ոչ մի դեղ ዛտես չի ասելու իսկ ես ինչ որ կասեմ ես ինձ ներկայացումը ես ինձ բաներ չեմ ասում ես հիմա մի քիչ կոպիտ եմ խոսում ներողություն եմ խնդրում եթե ինչ որ մեկին վիրավորում եմ ես ինձ կոպիտ որ որը որովհետեւ, եթե ասենք կարող է մի քիչ այնտենց բանա էլի, բարգացած վիճակում, դեռ չեք քրվել նոր. Չէ, մարդ չեմ քրվում։ Ես ասում եմ, եթե դու հիմա ինքդ մի հատ փոքկում եթե ճարտես եթե կաղապարները որ քեզ 탈անել էին որ այս նախկիները սենց էին արել որ այնի սենց էր որ արաբերեցին քանդեցին մեր պալատը արա քո երկիրը քանդեցին ինջեիտաս արտական կնձրոտ պարատ արա փլվող որը փլվում էր իր սարկման օրվանից կսած ամեն օր տակը մի բան էին լցնում որ չփլի բայց քեզ ո՞վ ասել որ դա փլել են որ քո գեղեցկությունները վերածրել են քո գեղեցկությունները քո երկիրը քո շունչը ամը հայրենասիրությունը քո զգացմունքները ամեն ինչը խլվել է Քեզ нийծ մեռ այն քո այն պատճառով, որ դու խաբվելես, իսկ ես հիմա քեզ vad ban չեմ ասում, ես քեզ չեմ ասում գնա աշխատի, գնա քրտինգ տապի, գնա ինքդ վերապոխվի, ես ասում եմ մտ հասկացի որ դու խաբված ես, որ միուս անգամ էլ այդպես բան չլնի։ Շնորհակալson։ Լավ, ես էլի ասում, ես կարող ես ես չեի խաղում հիմա։ Ես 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 հիմա ուզում ասեմ, որ եթե դուկ ուզում ես խաղով uzumeq professional uzumeq lav vichakum bm taličum nstast tesnel yes mi ankam belaz vonz eiv mtnumen hishasnem vor oktyembri 5-in tege kora na hends aisorva higher nerkayatsuma ambogh darrnutyan yev irakanutyan tragikomik teskov nerkayatsuma drama mtnumek tomsarkgh.tm search image grumek hends aisorva higher yev Ես համեցեք միասին հոկտեմբերի 5-ին դե տեսնենք տեսնենք ինչ է կատարվում Լեմիա։ Ես ընդդեմ չեմ ճղայնանալու, չէ։ Մի հիանալի անձնավորություն է։ Ես ուղակի ասում եմ փոխվելը դա այն ճի է, որ դու պետքա գնաս մտածես, արա, ես հիմա այսքան տարի ապրել եմ փոխվում, ես ինչ անի, չէ, փոխվելը այն է, որ դու հասկանաս, որ որ դու այս ինչ-ես ցույցում, դա զարգացում է, դա նորմալ է, թե ինչ զարգացում է։ Այս այս բաներն արել է սխալ։ Հիմա պետք է անես ճիշտ, իսկ եթե անես ճիշտ, այդ ռումբը քո վրա չի ինկնելու, ու քո վրա այս բացի ինձ վրա էլ չի ինկնելու, ոչ մեկի վրա, հայերի վրա ռումբ չի ինկնելու։ Եթե դու հասկանաս, որ դու խաբված ես, եթե դու հասկանաս, որ դու սխալ ես գործել, այ ինչ է, ված բանեմ, ասում է սխալ բան ես արել, մի երասա ուրիշները, ինքդ քո մեջ հասկացի որ սխալ ես արել, ու էլ մի 알아 այդ բանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ուրիշներ, վարհամսայական, շնորհակալություն ձեզ վարհամ։ Ա- Աշնահարթագրվելք լյուրջ կաստին և շարունակեք HD-ով մեզ